Ողջույն, դու դիտում ես ես եմ մեծանալիքի հերթական վիդեոդասը։ Սա նշանակում է, որ հավես բան ենք իրարից սովորելու եւ անելու ենք արդեն երրորդ քայլը վլոգեր դառնալու ճանապարհին։ Իսկ այսօրվա մեր թեման հենց թեմաներն են. ինչպես հասկանալ, թե ինչից խոսել եւ որտեղից գտնել նոր գաղափարներ։ Մինչեւ դրան անցնելը բաժանորդագրվիր ու սեղմիր զանգակը, որ բաց չթողնես մյուս վիդեոները։ Մեր առաջի տեսանյութում փոքր հուշում արել ենք։ Խոսի նրանից, ինչի քեզ իրոք հետաքրքրում է, ինչից դու լավ ես կամ ինչով կուզենայիր զբաղվել անգամ 5 կամ 10 տարի անց։ Օրինակ դու ինչից ես խոսում, Հայկ։ Դե առաջի 3 թեմաները արդեն ընտրել էի, հստակգրել էի սցենարը, հետագայում ու հիմա էլ փորձում ուսումնասիրել իմ սիրելի վլոգերներին, հասկանալ թե իրենք ինչի մասին են խոսում, որը կարող եմ նույնպես անել ես։ Հայկ, արի հասկանանք, թե ինչ տեխնիկական հնարքներ կան թեմաներ ընտրելու համար։ Մտեք YouTube որոման դաշտում գրեք թեման, որի մասին ուզում եք խոսել։ Օրինակ, եթե ձեր ալիքը կրթական է եւ ցանկանում եք պատմել քննական ստրեսի մասին, պարզապես որոման դաշտում գրեք այդ արտահայտությունը, բայց ցանկալի անգլերենով, քանի որ հայկական տիրույթում արդյունքները քիչ են։ Դեռ քիչ են, Հայկ։ Այս որոնումով կտեսնես, թե այդ թեմայի մասին ինչ են խոսում ուրիշները, մարդիկ ինչ են ավելի շատ դիտում, ու կօգնի հասկանալ, թե ինչի մասին դեռ չեն խոսել։ Մի ուրիշ հնարք, կարող ես exam stress-ից հետո հերթով փորձել այբուբենի տարերը ու տեսնել, թե ինչ հնարավոր տարբերակներ են փնտրում մարդիկ։ Բացի այդ, թեմաների ընտրության հարցում կարող են օգնել հենց ձեր բաժանորդները։ Պարզապես YouTube-ի community բաժնում հարցրեք, թե ինչի մասին կուզենան նրանք լսել ու ստացեք նոր գաղափարներ, ինչն էլ հաճախ անում է Լիլին։ Օրինակ ես նկարում եմ այն ամեն ինչի մասին, ինչի մասին ես ուզում եմ, անկախ դրա տրենդային լինելուց, բայց կան շատ յութուբերներ, ովքեր հետևում են տրենդներին։ Օրինակ Քրիս Թակմենը իր ալիքում քննարկում է նոր դուրս եկած ֆիլմեր ու շատ դիտումներ է հավաքում։ YouTube-ը ունի հնարավորություն հասկանալու, թե ինչն է տրենդային հենց իր դաշտում։ Պարզապես սեղմեք գրակի վրա եւ կարող եք տեսնել տրենդային վիդեոներ ինչպես ընդհանուր, այնպես էլ առանձին երգերի, խաղերի, նորությունների եւ ֆիլմերի համար։ Ու դե չմոռանանք ամենախելացի մասին։ Իմ։ Իհարկե, ոչ։ Մտիր Google, որոնիր քեզ հետաքրքրող թեման։ Տես այլ կայքերում ինչի մասին են գրում կամ ինչ հոդվածներ կան։ Հենց այնտեղից էլ գուցե ընտրես քո թեման մյուս վիդեոյի համար։ Թեմաներ փնտրեք նաև օֆլայն, հետևեք իրադարձություններին։ Ինչ են ձեր շրջապատում խոսում, ինչն է հետաքրքրում կամ ինչն է առհասարակ շատ քննարկվում նրանց մոտ։ Օրինակ, ամռանը շատ ակտուալ են արձակուրդի կամ քնությունների հետ կապված թեմաները։ Կամ եթե գիտեք, որ արջևում ինչ-որ կարևոր իրադարձություն կամ փառատոն կա, որի մասին մարդիկ խոսում են ու կցանկանան լսել, պարզապես ձեր թեման կապեք հենց այդ իրադարձության հետ։ Իսկ կարելի է նույն ալիքում եւ նորաձևությունից խոսել, եւ քնություններից, եւ չելենջներ նկարել։ Դա կախված է ձեր ստեղծած անձնական բրենդից եւ ձեր ոճից։ Եթե ներկայանում եք որպես ինչ-որ թեմայով կարծիք ձևավորող, ապա լավ կլինի, որ բոլոր նյութերը լինեն նույն թեմայի շուրջ, որովհետև մարդիկ ձեզ հետևում են հենց դրա համար։ Սակայն եթե ձեր ալիքում ձեր կյանքի իրադարձությունները են, ապա այն ինչ հետաքրքիր է ձեզ, հետաքրքիր կլինի նաև ձեր լսանին։ Կամ անես եւ նա, բայց առանձնացնես ալիքները, որ հետևորդները իրենք որոշեն, թե որ բովանդակությանը բաժանորդագրվեն ու հետևեն։ Այսօրվա համար այսքանը։ Սպասի բան ենք մոռացել։ Հետևիր նաև մեկնաբանություններին, միգուցե հետևորդները արդեն ինչ-որ բան առաջարկել են, կամ պարզապես ուշադիր եղիր, թե քո որ տեսանյութն է մեծ հաջողություններ գրանցել ու զարգացրուին։ Խելացիս։ Վերջ, Հայկ։ Չէ։ YouTube-ում լավ են աշխատում նաև տեսանյութերը, որոնք սկսում են ինչպես նախադասությամբ, որոնց ընթացքում դու ինչ-որ բան բացատրում ես, օրինակ, ինչպես պատրաստվել քննությունների, ինչպես համադրել հագուստը կամ ինչ-որ բան հենց դու էլ կմտածես։ Վերջ, Հայկ։ Այո։ Մեկնաբանությունների բաժնում գրիր քո հարցերը վիդեոբլոգ բացելու ու վարելու մասին։ Մենք սիրով կպատասխանենք դրանց։ Այսօրվա համար այսքանը։ Կհանդիպենք։Սից հետո հերթով փորձել այբուբենի տարերը։ Ասա Լուսինե ջան, ասա։ Դա, որ ինքը ծեմաները դենց